Ստեփանավանի հիվանդանոցի բժիշկ համաճարակաբան Կարեն Մաղաքյանը պատերազմի առաջին օրերից զորակոչվել է զինված ուժեր։ Էպիկենտրոնի նահազանգած բժիշկը տեղեկացրեց, մինչև օրս Հայաստանի սահմաններից մեկում է։ Պնդում է, տվյալ տարածքում իր կարիքն այլևս չկա, սակայն իրեն չեն թողնում տուն գնալ։ Մոբի ուժերին էլ հերթափոխելու մասին լուր չկա։ Պաշտպանության նախարարության թեժգիծ շաբաթներով զանգում ենք, մի անգամ ընկնում ենք։ Պաշտպանության նախարարության թեժգիծը ոչ մի բան տեղեկություն չունի, ոնց որ իրանք նստաձեղն են Շվեդիայում ու ոչինչի տեղյակ չեն։ Ունենք պաշտպանության նախարար, թե չունենք, երբ այն ինչ-որ հարցի լուծում ստանալու չունենք, երբ ենք տուն գնալու չունենք, ինչու՞մ նա խնդիրը, որ մենք մինչև հիմա այստեղ ենք, չունենք, արտակարգ դրությունը ինչքան ժամանակով է, տեղյակ չենք, մոբը, մոբիլիզացված ժողովուրդը երբ են փոխվելու, փոխարինող գալու, եթե իհարկե պատերազմական դրությունը չի հանգում, ոչ մեկ ոչինչի տեղյակ չեն, անորոշության մեջ մենք ապրում ենք։ Երիտասարդ բժիշկը վստահեցնում է, ինքը Ստեփանավանում միակ համաճարակաբանն է, ուստի ստեփանավանցիներն այս համաճարակի ֆոնին իր կարիքն ավելի շատ են զգում, հեռախոսով էլ բուժումներ անելը հարմար չէ։ Երեխան հիվանդ, մայրս հիվանդ, պլյուս աշխատանքը, որ հեռախոսով նստած խոսում ենք ու հեռախոսային թե ինչ բուժումներ ենք անում, ես չեմ կարող հասկանամ։ Ունենք բժիշկների կադրերի պակաս մեր տարածաշրջանում, որ կորոնավիրուսը շատ լուրջ հիմա թե վտանգա, թե իր հետքերն է թողում, թե քաղաքի, թե տարածաշրջանի, իսկ մենք այստեղ անիմաստ նստած ենք ընդհանրապես։ Երբ մոբը զորացրվելու հարցի պատասխանը ստանալու համար փորձեցինք պարզաբանումներ ստանալ պաշտպանության նախարարությունից։ Այս պահին դեռ շարունակվում այդ վիճակը, մնա այսօր լինի վերջնական որոշում, կհայտարարենք։ Պաշտպանության նախարարության խոսնակը տեղեկացրեց, որ մոբի հնարավոր զորացրման մասին բազմիցս խոսել են, այս պահին նման որոշում չկա։ Այդա Կարապետյան, Էպիկենտրոն։